շնորհավոր տոններ եք, շնորհավոր շարժման ակտիվիստներ, շարժման մասնակիցներ, այս այն շեփորներից մեկն է, մի քանի շեփոր կա, որոնցով ազդարարվեց շարժման սկիզբը, շեփոր Աշոտը Երևանում է, բայց Աշոտը չի կարող նվագել, ինձ Աշոտը տվեց այս երաժշտությունը ձայնագրած, իր ինքն է նվագում, և ստուդիայում ձայնագրածներ, սա իր նվագածն է, ինքը խնդրեց դա միացնենք, իրական շեփորը պատմության թանգարանում է, որով Աշոտը միշտ նվագում էր, բայց Աշոտը նվագել է մի քանի շեփորներով, և սա դրանցից մեկն է, որը մեր ՀԱԿ-ի թանգարանում է պահվում։